Ովսանայ պարցունս օրնյալ է գյալ անվամ դիարըն։ Շապատ 24 դեկտեմբեր 2022-ին աշխարհի տարածքին համայն հայկական կաթողիկ եկեղեցիները նշեցին Սուրբ Ծննդյան ճրակալույցը։ Հիսուսի ծննդյան պարիլուրը անգամ ևս պերիո կաթողիկ հայոց թեմի եկեղեցիներեն ճարակայտեց։ Երեգոյան մայր կտությանց դաժարեն ներս սկսավ եկեղեցվույս տվերներու կողմե կատարված ճրակալույցի ընթերցումներով։ Ապա Սուրբ Ծնունդի սուրբ և անմահ համավարակը մատուցեց պերիո կաթողիկ հայոց թեմի առաջնորդ արիապատիվ Դեր Պետրոս արքիեպիսկոպոս Մրյատյանը։ Բադարակի ընթացքին տապորով զետեղվեցավ մանուկ Հիսուսի արձանը Մսուրին մեջ։ Սուրբ Բադարակի ավարտին հոգևորականներն ու հավատացյալները հավաքվեցան եկեղեցվո նախասրահին մեջ, ուր տեղի ունեցավ շնորհավորանքները։ Երեգոյան ժամը 8-ին համայնքիս առաջնորդը ուղղվեցավ դեպի Սուրբ Վարվարա եկեղեցի իր ավանդական կահագալությամբ սուրբ և անմահ բադարակ մատուցանելու համար, ուր միևնույն ուրախ մթնոլորտով, խանդավառությամբ, օրհնությամբ և երջախումբի գեղեցիկ երկեցողությամբ քերաբայձար Տերը օրվան խորհուրդը փոխանցեց, ծննդյան իր ուղերձով զոր ընդգրկեց երեք հիմնական հղումներ։ Առաջին համբերություն։ Համբերությունը գենթատրե գիտակցիլ, որ գաբրինք դժվարություններով և փորձություններով լի ժամանակաշրջանը, ուստի աբրինք այնպիսի կյանքը, ինչպիսին ապրեցան Սուրբ Հովսեփն ու Տիրամայր Մարիամը իրենց ողջ կյանքի ընթացքին դիրոջ պարքին համար։ Երկրորդ ուրախություն։ Մեր քրիստոնեական ուրախությունը արդաքին ուրախությունը չէ, այլ ներքին հոգեկան ուրախությունն է, մեր Տերջին Հիսուս Քրիստոսի հայտնության ուրախությունը։ Երրորդ սիրո սփրում։ Երբ հասկնանք 2022 տարիներ առաջ կատարված իրողությունը, կհասկնանք, թե մեր քրիստոնեական հավատքի սկզբունքի հիմնակարն է սերը։ Առայդ չի գրնար քրիստոնյամը այդ մեծ սերը ադելության փոխարինել, քանզի սիրո վրա ստեղծված հավատքը անսասան է։ Սրբազան հայրը դոնը շնորհավորելով եզրապագեց խոսքը։ Սուրբ և անմահ պատարագի ավարտին դոնական մթնոլորտին մեջ ծմեր բաբի ներկայությամբ ներկաները միմյանց և կերաբայձար դիրոջ Սուրբ Ծնունդը շնորհավորեցին։ Կսանհիկ տեկդեմպերի առավոտյան ժամը 10-ին դարձյալ միևնույն դոնական դրամատրությամբ հավատացյալները մասնակցեցան Սուրբ Ծննդյան պատարագին։ Մայր կտությանց աթորանիս եկեղեցվո մեջ պատարագեց և օրվան խորհրդին շուրջ իր պատգամը փոխանցեց պերիո կաթողիկ հայոց թեմի առաջնորդ արիապատիվ Տեր Պետրոս արքիեպիսկոպոս Մրյատյան, ներկայությամբ Հալեբի Հայաստանի Հանրապետության հյուպատոս Դիար Պապկեն Բադալյանի։ Ան իր կարոզին մեջ ամենայն մանրամասնությամբ ներկայացուց իր վերոհիշյալ պատգամը մանուկ Հիսուսի ծննդյան մեծ խորհուրդը, լսելով. Եվ ձեզի գմախտեր լավ հորեր և երջանի նոր դարի։ Այս դարի իմ պատկամս գտկավ է Սուրբ Ծննդյան և Կարայրի խորհուրդը։ Առաջին համբերություն, Սորվի համբերություն Քրիստոսի Սուրբ Ծնունդի Եվ այս աղկատ կարայրեն, ինչպես բոս հարակյալը լսեր, նեղություններու մեջ համբերություն, համբերով երեն, յանկի դժվարություններու ընդդեմ, Աստված մեզ կհրավիրե համբերության։ Երկրորդ ուրախություն։ Գիտեք ինչպես
Նեբուկյան մեջ ուրախ ելան։ Մեր ուրախությունը տարբեր է աշխարհի ուրախութենեն։ Հրեշտակը սա ձեզ կամենեն ուրախ լուրմը, որովհետև աշխարհիս վրա ծնավ բրգիճը աշխարհի։ Մեր ուրախությունը ներքին է, որովհետև բրգիճը ծնավ մեզի ու մեզ պիտի ազատեն։ Ինչպես Պողոս Առաքյալը գսել, ուրախ երեն, ուրախ երեն իդեր, միշտ իդեր։ Եվ երրորդ սեր, Բեթլեհեմի խորհուրդը մենք կսորվինք և սեր, սերը բոլորին հանդեպ, սերը աղտատներուն հանդեպ, որտեղ Հիսուս մերնդ է ինքը մեզի սորվեցուց, զիրած սիրեցեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Սիրելի հավատացյաներս, ահասին իմ երյակ պատկամս, համբերեցեք, ուրախ երեք իդեր և զիրար սիրեցեք։ Այս պատկամները իրագործելով, մենք միհացնինք քաղաքության։ Ավոտենք սիրելի հավատացյաներ, որ Վեսի Աստված այս Սուրբ Ծննդյան խորհրդին առիթով մեզի մարգև է խաղաղություն։ Խաղաղություն Հայաստանի, խաղաղություն Արցախի, խաղաղություն համայն աշխարհի, խաղաղություն հայ ժողովրդի, իսկ հյուրս աշխարհի և բավական Սուրբ և Հալիլի մեջ։ Մեր բարի մաղթությունները կհայտնենք ձեզի ձեր ընտանիքներում և հաղուկ երկու Հայաստանի մեր շատ սիրելի հյուպատոսի, որ մասնակցի այսօրվա մեր հավարակի, ով Աստված ընդունի մեր այս պահով։ Հավարցուրբ և անմահ բադարակին ներկաները, տեսպանը, սարգավակները, Պերյո հայոց տեմի Պարեչան առաջնորդ Կերաշնոր Մագար Սրպազան Աշկարյան իր շկախումբով պետական անձնավորություններ և հավատացյալներ ուղվեցան վերոհիշյալ եկեղեցվո տահլիճը և Քերաբայձար դիրոջ իրենց շնորհավորանքները փոխանցեցին։ Բադարակներ մատուցվեցան նաև Սուրբ Խաչ եկեղեցվո մեջ, բադարակեց և կարոզեց Քերաբադիվ հայր Անդոն Վարդապետ Տահանը, Սուրբ Վարվարա եկեղեցվո մեջ, բադարակեց և կարոզեց Քերաբադիվ հայր Էմմանուել Վարդապետ Գրիգորյանը, Սուրբ Երրորդության եկեղեցվո մեջ, բադարակեց և կարոզեց հայր Վարդապետ Մագարյանը։ Մենք հավատավոր հայ քրիստոնյաներ վերածնվին Քրիստոսի Սուրբ Ծնունդով, որպեսզի նոր մարդուն աշխարհքալով ազ Ղողագոյդին վրա ավելնա բդղունց մը պարություն, գաթիլ մը սեր, նշույլ մը խիղճ, ձվեմ մը հույս և ապ մը հավատք։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ ձեզի մեզի մեծ ավետիս, բարքև ֆեդի գիսասարգապակ բաշխինջի։